Ene kusa marmiya topa roba nasa ele yaz maşa. Hadi roka ne çözüm ya. Neyse kutsa var. Ama ne yapar na hosun. Menak niva kaşun. Az vortek en hopa mera apun. Hayastanum. Hopar na hosun. Menak niva kaşun. Az vortek en hopa mera apun. Հայաստանում, կուրաժ իտելնում, երկը քոքում քաղաքում ֆրֆրում, հոպ արարաբիզա լսում, իրամոց սևնա տիրում, թերաշապահում, միշտ ակուրատնի մազերնա դզում, աղջիկա տենում բզբզում, բայց մտքում, որովհետև հոպարի իրան ճիշտ ապահում, Ես դենից հավայի չի խոսում, քուրչ են լրված թաց բեղթա ֆրցնում, իսկ այլնա տանում Երևանում. Հոպար նա խոսում, մենակ նիվա քշում, բայց որտեղ են հոպարները ապրում, Հայաստանում. Հոպար նա խոսում, մենակ նիվա քշում, բայց որտեղ են հոպարները ապրում, Հայաստանում.